pietà, ti erra sempre floria t'amo. I had a great musical ear that I was born with. Ես ծնվել եմ հիանալի երաժշտական լսողությամբ։ Նոտաներ ընթերցել ինձ մոտ այնքան լավ չէր ստացվում և հույսս դնում է լսողությանս վրա։ Մի օր լոգարանում երգում է և հարևանս ինձ լսեց ու ասաց, որ պետք է ապրոս վաստակեմ երգելով։ To sing for a living, you need to do this when you get out of school. When I auditioned for Shenandoah, Երբ դիմեցի Շենանդոյի կոնսերվատորիա, ուսուցիչներն ու ասախոսներն ասում էին, որ յուրօրինակ տաղանդ ունեմ։ Ես գիտեի, որ տաղանդ ունեմ, սակայն չգիտեի այն ինչպես օգտագործել։ I didn't know how to use it, but I knew that I had a gift. When I graduated university, Երբ կոնսերվատորիան ավարտեցի, տեսա, որ մյուս ուսանողները ցանկանում են հաջողության հասնել իրենց տաղանդի շնորհիվ։ Ավելի մեծ ցանկություն ունեին, քան ես։ Նրանք գիտեին, թե ինչ ուղղությամբ են ցանկանում շարժվել, իսկ ես չգիտեի։ I had none of that. The reason I went to Shenandoah Conservatory of Music, Շենանդոյի կոնսերվատորիա ընդունելու պատճառն այն էր, որ ցանկանում էի վկայական ստանալ ու հանձնել մորս, օրինակ ախերային պատից։ Ես հետաքրքրված չէի կոնսերվատորիա հաճախելով։ Ես ուզում էի բեռնատար վարել։ I wanted to drive a truck. There's no process for becoming a successful opera singer. Օպերային երգիչ դառնալու համար ցուցումներ չկան։ Գրված ուղի չկա, որին կարող ես հետևել։ Ես չէի ուզում դեմ առնել այն իրականությանը, որ կարող էի չհաջողել նման մի բանում, սակայն գիտեի, որ բեռնատարի լավ բարորդ կլինեի։ I would have never picked to be a singer. Երբեք չէի ընտրի երգչի մասնագիտությունը, սակայն ես ընտրված էի այդ անելու համար։ Ես էլ շարժվեցի հոսքի հետ։ Մտածում էի, որ ինձ չէին մեծացրել որպես օպերային երգիչ։ Ոչինչ չգիտեի օպերայի մասին։ Ես սովորել եմ ղեկավարել ձայնը, սակայն դա չի նշանակում օպերա սովորել։ Երբ ներգրավեցի օպերայի մեջ, այդ ժամանակ սկսեցի իսկապես երգել ու սիրահարվեցի այդ արվեստին։ I sing. Ես երգում եմ վարիզմո կոչվող օպերային ժանրում, ինչը նշանակում է իրական կյանք։ Դա առնչվում է մահվան, երջանկության, ամուսնության, սովորական կյանքի հետ։ I've sung in Hong Kong. Երգել եմ Հոնկոնգում, Հարավային Կորեայում, Իտալիայի, Ֆրանսիայի և Գերմանիայի տարբեր քաղաքներում։ Երգել եմ ԱՄՆ-ի, Կանադայի և Հարավային Ամերիկայի տարբեր հատվածներում։ Միակ վայրը, որտեղ դեռ չեմ երգել և շատ կուզենայի լինել, Ավստրալիան է։ The only place I want to go and I haven't sung yet is Australia. I get asked all the time. Ինձ հաճախ հարցնում են, թե ինչպես է օպերան փոխել իմ կյանքը։ Երբեք չէի մտածի, որ օպերային երգիչ կդառնամ։ Ես մի աղքատ երեխա եմ Վիրջինիայի Արլինգտոն քաղաքից։ And I get to sing for people that Ինձ բախտ է վիճակվել ճամփորդել աշխարհով մեկ և երգել այն մարդկանց համար, ովքեր սիրում են երաժշտության այս ժանրը։ Իտալիայի հարավում մարդիկ կան, ովքեր օպերային հաճախում և տոմսերի համար վճարում են իրենց ամսական աշխատավարձից բարձր գումար։ Երբ ես բեմ եմ բարձրանում, փորձում եմ տալ նրանց ավելին, քան ինչի համար նրանք վճարել են, որովհետև ժամանակին ես այդ աղքատ մարդկանցից մեկն էի։ Ես բեռնատարի վարորդ էի, խրախուսական որսորդ և երաժշտության բնագավառ մտա, երբ 30 տարեկան էի։ Երբ սկսեցի դիմել երգչախմբերին, ինձ ասացին, որ փոքրինչ տարեց է այս բնագավառ մուտք գործելու համար։ Սա է խորհուրդը, որը ես տալիս եմ մարդկանց անկախ նրանց մասնագիտությունից։ Եթե կա մի բան, ինչը սիրում եք անել, հետևեք դրան և հետևեք ձեր երազանքներին։